Քաղաքնան փոփել է իր դարձային օրը Ֆորտունայի եթեմ լրատվության ժամը, ես Անետ Կարապետյանն եմ բարև ձեզ։ Խոշոր վթար Լոռու մարզում վթարի հետևանքով 3 մարդ մահացել է, 2-ը տեղում, 1-ը հիվանդանոցում, վարորդներից 1-ը ինքնակամ հանձնվել է ոստիկանություն։ Դեպքի վայրից Վաչե Մատինյանի տեսանյութը։ Նախորդային երեկոյան վոբերգական ավտովթարը տեղի ունեցել Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհին։ Մարգավիթ համայնքի մոտակայքում իրար են բախվել ՎԱԶ 2199-ը եւ Land Cruiser Magnus-ի ավտոմեքենաները, որի հետևանքով 2 մարդ տեղում մահացել է եւս 4-ը տեղափոխվել է Վանաձորի բժշկական կենտրոն։ Վթարից 1 ժամ հետո Վանաձորի բժշկական կենտրոնում մահացել է վիրավորներից մեկը, բարձվել է զովածների եւ վիրավորների ինքնությունը։ Տեղում մահացել են ՎԱԶ 2199 մեքենայի ուղևորներ Մարգավիթ համայնքի բնակիչներ 1993 թվականին ծնված Արմեն Մարանդյանը եւ 1995 թվականին ծնված Էմիլ Խուդինյանը, իսկ հիվանդանոցում մահացել է Վանաձոր քաղաքի բնակիչ 1993 թվականին ծնված Դավիթ Սարգսյանը։ Վիրավորվել են Մարգավիթ համայնքի բնակիչներ 1992, 93, 94 թվականներին ծնվածներ Դավթյանը, Գևորգյանը եւ Պողոսյանը, նրանց վիճակը գնահատվում է ծանր։ Դեպքի վայրում աշխատել են Վանաձորի հրշեջ փրկարարներ, իրավապահներ եւ փորձագետներ։ Land Cruiser Magnus-ի ավտոմեքենայի վարորդը ինքնակամ ներկայացել է ոստիկանության գուգարքի բաժին։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Մարգավիթ։ Տեղակեմ։ Երբ է լինելու։ Սեպտեմբերին, չի՞, թե հոկտեմբերին։ Հա, մոտավորապես։ Գիտեք երբ է տեղի ունենալու։ Չէ, չգիտեմ։ Չգիտեք երբ է տեղի ունենալու։ Սեպտեմբերին, չի՞։ Տեղակեմ, փաչիկ, չգիտեմ։ Գիտեք երբ է տեղի ունենալու։ Իսկ թվա պատիվով սեպտեմբերի 18-ին լիներ, եթե հոկտեմբերին է, ես, լինի։ Հստակ օրը չէ, բայց հոկտեմբեր-նոյեմբեր ամիսների։ Ձեր պատկերացմամբ ինչ-որ պիտի լինի ապագա քաղաքապետը։ Գիտեք ինչա, մենք պետք է լավ լինենք, մենք, օրինակ ես, դուք եւ բոլորը, եթե մենք լավ լինենք, ինքներ ինչքան որ լավ է, ավելի լավ կլինի։ Ամեն մեկը թող ինքը իրան հետևի ու այն ոնց որ ասում են, ուրիշի աչքի մեջի փոշին ոչ թե այդ նկատի, այլ իր աչքի մեջի գերանը։ Լավ, իսկ ես ճիշտ եմ ասում։ Քաղաքապետը պետք է լինի օրինակելի բոլորի համար։ Բոլորի համար, որ այդ իր շարժ ու ձևը, աշխատանքը, քայլվածքը տենալով մարդիկ բան սովորեն։ Պետք է աշխատազալի, փորձածելի, ժողովրդի համար մտածողելի, հասար բոլորին նայողելի, խելացիլի, մարդամոտելի, որն ասեմ աշ ջան։ Կարևոր մարդը լի է դա։ Որ քաղաքի մար հոգ տանի առաջ երտին, ճանապարհները մի հատ բարեկարգեն, համար առաջ է դա։ Ոյ, գրագետ, գյուրթ, մակարդակով, բովժաղորդ են շոփող։ Քաղաքի ղեկավար աստին ժողովրդի մասին պտի մտացի։ Ես իմ կարգավորի քաղաքի կարգավիճական ես մակրությունն, ճանապարհներն։ Համայնքի ղեկավարը պետք է լինի առաջի հերթին այնպիսի մի մարդ, ով տեղյակ է համայնքի ղեկավարի ֆունկցիաներից, համայնքի համայնքու մարդկա խնդիրներից ու իհարկե մտահոգի այդ խնդիրներով։ Ապակա քաղաքապետը պետք է այնպես լինի, որ ժողովրդի մասին մտածի։ Քաղաքական պատկանելիությունը կարևոր է ապակա քաղաքապետի։ Եթե նա գնում է մեր հայ այդ եկեղեցին, եթե նա հավատ ունի, դա ամենակարևորն է։ Ամենակարևոր կուսակցությունն է, որ բոլոր մարդկանց պետք է միավորի։ Չէ, ճիշտ չեմ ասում։ Աբսոլյուտ չէ։ Ընդհանրապես կարևոր չի։ Ու կուսակցությունն էլ կարևոր չէ, որ Հայաստան մլնի։ Հայ ժողովուրդ ու վերջ։ Լինի կուսակցություն։ Ինձ թվում է ոչ։ Չէ, չէ, ես ձեզ չեմ կարող ոչ մի բան ասեմ, ոչ ինձ կուսակցությունն է հետաքրքիր, ոչ էլ։ Անպայման։ Իհարկե կարևոր է։ Ու տվյալ դեպքում ոչ։ Բայց ինձ թվում է, եթե մարդը խելացի է, գրագետ է, կարևոր չի կուսակցական։ Ես ինձ թվում է տենց է։ Ոչ, տվյալ դեպքում կուսակցական պատկանելությունը կարևոր չէ, ինչպես նշեցի, ավելի լավ է ունենալ վերահիշյալ հատկանիշները։ Ոչ,
մարդը մարդանի, կուսակցությունը բանջի։ Շնորհակալ ենք թողարկում, աշխատանքային խորհրդակցություն է տեղի ունեցել Լոռու մարզպետարանում շաբաթվաների և մարզպետի հանձնարարականների մասին առավել պարզ տեսանյութում։ Օրակարգային առաջին հարցով քննարկվեց գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակի կողմից քմելու ջրի ջրամատակարարման բարելավման ծրագիրը։ Տեր 2014-ին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը գյուղական համայնքների զարգացման հրատապ հիմնախնդիրների թվում որպես կենսական կարևորության հարց Հայաստանի Հանրապետության կառավարություն ներկայացրեց նաև մարզի մի շարք համայնքներում խմելու ջրամատակարարման բարելավման խնդիրը։ Ուսումնասիրության արդյունքում գյուղական տարածքների տնտեսական զարգացման ծրագրերի իրականացման գրասենյակին հանձնարարվեց Հայաստանի Հանրապետության կառավարության վարկային միջոցների հաշվին ձեռնարկել Լոռու մարզի Դսեղ, Կատնաջուր, Սվերդլով, Ճոճկան և Մեծայրում համայնքների ջրամատակարարման բարելավման աշխատանքներ, ընդհանուր առմամբ ավելի քան 2 միլիարդ դրամ ծավալով։ Հետազոտական ու նախագծային աշխատանքներից հետո 2015 թվականին նշյալ համայնքներում մեկնարկեց ջրահավաք և ջրաբաշխիչ համակարգի շինարարությունը, որն այս պահին արդեն ավարտական փուլում է։ Մարզպետի հանձնարարությամբ նախորդ շաբաթվա ընթացքում փոխմարզպետները եղել են նշված համայնքներում և խորհրդակցություններ անցկացրել և խորհրդակցության արդյունքում ներկայացրել ծրագրի ընթացքը։ Նրանց վստահեցմամբ ծրագիրը բոլոր համայնքներում ընթացել է սահուն առանց որևէ խնդրի, բացառությամբ Սվերդլովի մյուս համայնքներում ծրագրերն ավարտական փուլում են։ Առաջիկա ամսում պետք է լուրջ և հետևողական աշխատանք իրականացնել բացը լրացնելու և բոլոր հարկատեսակների գծով ցուցանիշները 100%-ի հասցնելու համար։ Փոխմարզպետներին և համապատասխան վարչությունների պետերին հանձնարարեց Արթուր Նալբանդյանը, ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրաչ Պապոյանը ներկայացրեց հարկերի հավաքագրման ցուցանիշները հուլիսի 29-ի դրությամբ, նշելով, որ 7 ամսվա կտրվածքով միայն հողի հարկի գծով մարզը պլանային ցուցանիշների կատարողականով ետ է 37 միլիոն դրամով։ Մարզպետը մտահոգություն հայտնեց, որ առաջիկայում ընտրական գործընթացներով պայմանավորված այս թիվը կարող է աճել, ինչը անթույլատրելի է։ Եթե մի հարկատեսակից մենակ 37 միլիոն դրամ հետ է, ո՞նց եք պատկերացնում, օգոստոս, սեպտեմբեր, դեռ հետ են գնելու, հոկտեմբեր, նոյեմբերին մենք ի վիճակ ենք այդ խնդիրը, իհարկե ոչ։ Դա համար ըստ համայնքների ասում եմ հետևողական աշխատանք։ Ծրահավաքային նախապատարության բաժնի պետի փոխանցմամբ ծրագրոճն ավարտված է 106% կատարողականով։ Անչափահասների իրավախախտումների վերաբերյալ ոստիկանության տրամադրած երկրորդ եռամսյակի տվյալները ներկայացրեց մարզպետանի աշխատակազմի տանիքի կանանց և երեխաների անկյունների պաշտպանության բաժնի պետ Սասուն Խեչումյանը, վերջինիս խոսքով նշված ժամանակահատվածում հաշվառման մեջ է եղել 24 անչափահաս, պարտուսից դուրս մնացած երեխաներ այս եռամսյակում չեն եղել։ Զուտ ընտանեկաններ, խնդիրները ծնողների մեջ եւ այլն, այս բաները, որ կարողանանք վերանենք, ընտանիքի հետ աշխատել ավելի ճիշտ կլինի ու կողմ։ Կրթության, մշակութային և սպորտի վարչության պետ Մինա Սայդյանը ներկայացրեց նախորդ շաբաթ Վանաձորում կրթության, գիտության փոխնախարարի և Հանրապետության մարզերի կրթության վարչությունների պետերի մասնակցությամբ անցկացված արտագնախորհրդակցությունում քննարկված հարցերը, իսկ աշխատանքային խորհրդակցությանը քննարկվեցին այլ հարցեր, ևս հնչեցին նաև առաջարկություններ։ Անետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի քաղաքացիական կատության ակտերի գրանցման և Վանաձորի բաժնի արխիվը համալրվել է 1996 թվականի հրդեհի հետևանքով ոչնչացված Գուգարքի տազաշրջանի փաստաթղթերի կրկնօրինակներով։ Հեմինե Յավրյանի տեսանյութը։ Քաղաքացիական կացության ակտերի գրանցման Վանաձորի բաժանմունք դիմաց Գուգարքի տարածաշրջանի այն քաղաքացիներն, ում գործարքների համար հիմք ծառայող փաստաթղթերը կապվում էին 1947-ից 1996 թվականների հետ, բավականին խնդիրներ էին ունենում մինչև վերջերս։ Այս կամ այն փաստաթղթի կրկնօրինակը ստանալու համար քաղաքացիները ստիպված էին լինում սպասել, մինչև քաղաքացիական կացության ակտերի գրանցման տարածքային բաժնից փաստաթղթերի երկրորդ օրինակները ստանալու համար հարցում կատարվեր հանրապետական արխիվ։ Գործընթացը երկարատև էր, երբեմն ուղեկցվում էր նաև փաստաթղթային քաշքշուկներով, նշեց Վանաձորի քաղաքացիական ակտերի գրանցման բաժնի պետ Հասմիկ Այվազյանը։ Գաղտնիք չէ, որ 96 թվականի հունվարի 17-ին Գուգարքի շուրջ գործկոմի շենքը, որ այրվեց, այրվեց նաև Գուգարքի ԶԱԿՍ-ի ամբողջ արխիվի հետ միասին։ Եվ Վաթերթեհի հետևանքները տարիներ շարունակ վնասներ կրում էին մեր քաղաքացիները, ինչու՞ չէ նաև ԿԿԿ բաժնի աշխատակիցները, քանի որ ցանկացած ժամանակ, երբ քաղաքացին դիմում էր որևիցե գործարքի, որը հիմքում ընկած է Գուգարքի ակտային գրանցում այդ տարիների, առաջանում էին խնդիրներ, բավականին լուրջ։
Խնդիրն այսուհետ լուծված է Հայաստանի Հանրապետության արտարադատության նախարարության եւ Եվրամիության համատեղ արտարադատության ոլորտում էլեկտրոնային կառավարման գործիքների մշակում ծրագրի շնորհիվ վերականգնվել եւ սկանավորված գրքերի տեսքով քաղաքացիական գացության ակտերի գրանցման վանաձորի բաժանմունքին են հանձնվել Կուգարքի տարածաշրջանի 1947-ից 1996 թվականների բոլոր ակտային գրանցումները։ Մեզ հանձնվեցին 47-ից մինչեւ 96 թվականի արխիվը, այնտեղ մի քանի տարի ընդամենը որ մնում է այն տարիները, որ շատ հազվադեպ է օգտագործվում, հիմնականում մահացած մարդկանց ոնց որ ակտային գրանցումներն են, բայց դրանք ժամանակի ընթացքում ևս կհանձնվեն։ Հիմնականում օգտագործվում էր 47-ից 96 թվականը, որը մենք չունենք, որ իսկապես խնդիր էր։ Քաղաքացուն չէին կարողանում բացատրել, որ դա ոչ մեր մեղքն է, ոչ ձեր մեղքն է, որ այրվել է։ Ովքեր ծնվել են օրինակ Կուգարքում, կամ ամուսնությունը գրանցվել էր Կուգարքում, եւ հիմա դիմում էին, որ վերցնեն ծննդականի կրկնօրինական ամուսնության վկայականի, քանի որ հիմքը մենք չունենք, քաղաքացին դիմում էր մենք, մենք հարցում ենք անում հանրապետական արխիվ, սպասելով, որ նրանք պետք է ուղարկեն այդ վկայականը։ Ժամանակային առումով կորցնում էր քաղաքացին։ Հիմա արդեն, քանի որ հիմքը մենք ունենք, մեր ԿԿ օրենքով, քանի դեռ հիմք չունենք, իրավունք չունենք տրամադրելու վկայական։ Հիմա արդեն որ գիրք ունենք, այլ որևիցե խնդիր չկա։ Համապատասխան կարճամկետներում ինչ գործարքի համար որ դիմի, որը կապված է Կուգարքի արխիվի հետ, մենք կարողանանք այդ հարցը տեղում լուծել։ Այսուհետ քաղաքացիներին որևէ փաստաթուղթ տրամադրելու համար կարիք չի լինի հարցում կատարել մայրաքաղաք և հնարավոր կլինի տեղում շատ ավելի արագ սպասարկել վերջիններից, և սա լուրջ ձեռք բերում է, հավելեց Հասմիկ Այվազյանը։ Արդեն մենք այդ խնդիրը չունենք, քաղաքացիները երբ որ մեզ ցանկացած ժամանակ դիմեն, չենք ստիպված լինի հարցում կատարել արխիվ, և կարող եմ ասել, որ համարում եմ ձեռք բերում այս ոլորտում անպայման ցանկացած իսվել մեր քաղաքացիների հետ, քանի որ դրանով կարելի ասել մեկ քայլ ևս ինչ-որ չափով կկարողանանք սպասարկման որակը մեր քաղաքացիների բարձրացնել։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Լոռու մարզը շարունակում է բարեկամական հարաբերությունները Լեռնային Ղարաբաղի մի շարք համայնքների հետ։ Բարեկամության շրջանակներում Արցախից մի խումբ փոքրիկներ ժամանել են Լոռի անցկացնելու իրենց ամառային հանգիստը։ Մարտակերտի և Լոռու բարեկամությունը երկար տարիների պատմություն ունի։ Համագործակցության առաջին քայլերն արվել են 2008 թվականին։ Լոռու մարզ Մարտակերտ համագործակցության շրջանակներում Մարտակերտի և Հորաթաղի 30 դպրոցական իր ամառային հանգիստը կանցկացնի Լոռու մարզի ճամբարներում։ Դպրոցականներին ճամբարում տոնական երաժշտության ուղեկցությամբ դիմավորեց Գուգարաստեմի Վարդանանց հետնորդներ նվագախումբը։ Համագործակցության բարեկամության շրջանակներում ամեն տարի կազմակերպվում է տարբեր միջոցառումներ, հատկապես մենք կարևորում ենք մշակութային ծրագրերը։ Այս տարի մասնավորապես նախատեսել էինք դպրոցականների հանգիստ կազմակերպել Մարտակերտի շրջանից Լոռու մարզի ճամբարներում։ Առաջին հերթափոխով Մարտակերտի շրջանի 15 դպրոցական օգոստոսի 2-ից 9-ը իր ամառային հանգիստը կանցկացնի Վանաձորի Ծիծեռնակ ճամբարում։ Հանգստանալու նպատակով մեր մարզ ժամանած դպրոցականները ապրիլյան քառորյա պատերազմի ընթացքում տուժած ընտանիքների երեխաներն են։ Վերջիններիս ամառային ակտիվ հանգիստը կազմակերպելու և բարոյա հոգեբանական վիճակի կարգավորման նպատակով էլ ավելի կարևորվեց արցախահայ դպրոցականների ներգրավվածությունը։ Ես եկել եմ մեկ շաբաթով և շատ ուրախ եմ։ Ուզում եմ նոր ընկերներ ձեռք բերեմ։ Ես առաջին անգամ եմ եկել ճամբար և շատ ուրախ եմ դրա համար։ Եկել եմ նոր ընկերներ ձեռք բերեմ, այստեղ հանգստանամ, ուրախանամ, նոր անցնեմ իմ կրթության։ Ամառային հանգստի նմանատիպ կազմակերպումը կօգնի երեխաներին փոքրինչ շեղվել ճնշող մթնոլորտից և նոր ուսումնական տարվան ավելի լավ նախապատրաստվել։ Ճիշտ ասած, ես էլ իմ ցանկությունը հայտնեցի ես բերել խումբը, հույսնանալով, որ այդ ես իմ ապրիլյան դեպքերից հետո ինչ-որ փոփոխություններ թեկուզ թե երեխաների կյանքում, թե ինչու չէ նաև մեծերի կյանքում կլինեն, քանի որ ընդհանուր առմամբ մթնոլորտը թե և ճնշողեր ինչ-որ ձևով երեխաների համար, և այս փոփոխությունը սովեմ նոր ուսումնական տարվա հետ կապված դրական արդյունք կունենա։ Մարտակերտից դպրոցականների երկրորդ խումբը կժամանի օգոստոսի 9-ին։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Կարճատև դադարից հետո հերթ եղանակային կանխատեսումներին է, որին կարող եք ծանոթանալ Լեռնե Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում միայն բարի լուրեր, հաջողություն։
Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ սրահը, այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում վաղը օգոստոսի 3-ին օրվա երկրորդ կեսին, նաև գիշերվա առաջին հատվածում ժամանակ սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Քամին կլինի մինչև 10 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 3-4 աստիճանով։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 29 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում գիշերը սպասվում է 12-23 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 18-29 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 15-24 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 15-26 աստիճան տաքություն։ Մարզկենտրոնում գիշերը կդիտվի 19-27 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 20-34 աստիճան տաքություն։ Այժմ այն մասին, թե ինչ եղանակային տհաճանակընկալներ են գրանցվել աշխարհում։ Եվ այսպես Չինաստանի հարավում մոլեգնում են Իդա թայֆունը, օթերևութաբանական վարչության փոխանցմամբ թայֆունը հասել է Արաբնյա Շենչեն քաղաքին, քամու առավելագույն արագությունը ցիկլոնի էպիկենտրոնում կազմել է 14 բալ, 42 մետր վարկյան արագությամբ։ Ըստ կանխատեսումների թայֆունը կշարունակի շարժվել դեպի հյուսիս արևմուտք մոտ 25 կմ ժամարագությամբ։ Միաժամանակ այն աստիճանաբար կթուլանա։ Ներկայումս Գուանդունում գործում է առաջին աստիճանի արտակարգ արձագանքման ռեժիմ։ Իսկ հա Ճապոնիայում վերջին 1 շաբաթում 4000 մարդ է հիվանդանոցում հայտնվել ջերմային հարվածներով, նրանցից 8-ը մահացել են։ Ապրիլի վերջին շոկի պատճառով հոսպիտալացվել է գրեթե 25000 մարդ, մեծ մասը տարեց մարդիկ։ Շոկ եղանակը Ճապոնիայում սկսել է հունիսի կեսերից։ Օդի ջերմաստիճանը հասնում է մինչև 35 աստիճան տաքության Սելսիուսի։ Չնայած անձրևների շրջանի ավարտին Տոկիոյում բարբերաբար ամպրոպներ են լինում, ինչի պատճառով իրավիճակը ավելի է վատանում ավելորդ խոնավությամբ։ 2015 թվականին շոկի պատճառով երկրում ավելի քան 100 մարդ էր մահացել, Եվս 53000-ն էլ հիվանդանոցում էին հայտնվել։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։